Բարև ձեզ, AMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է։ Օրվա կարևորագույն լուրերը նախամառոտ։ Նոր կանոններ մուտքի արտոնագրի համար։ Ամերիկայում մահացության մակարդակը նվազել է գրեթե 40%-ով։ Նոր զարգացումներ Սպիտակ տան խոսնակի հայտարարությունից։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 349-ով։ Արման Բաբաջանյանն ակցիա է արել նախագահականի մոտ։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Ամերիկան հայտարարել է, թե մուտքի արտոնագիր չի տա արտասահմանցի այն ուսանողներին, որոնց կրթությունը այս ուսումնական տարում լինելու է հեռավար։ Ներգաղթի դաշնային գործակալությունը նշել է, արդեն իսկ երկրում գտնվող օտարերկրացի ուսանողները պետք է կամ հեռանան, կամ տեղափոխվեն այլ հաստատություններ, որտեղ դասավանդումը կշարունակվի սովորական ռեժիմով։ Հակառակ դեպքում նրանք ըստ պաշտոնական հաղորդագրության կարող են արտաքսվել։ Այս փոփոխությունը կարող է ազդել 100 հազարավոր ուսանողների վրա, քանի որ կորոնավիրուսի համավարակի պատճառով հեղինակավոր մի շարք հաստատություններ, այդ թվում Harvard-ի համալսարանը, պատրաստվում են հաջորդ տարում կրթությունը հեռավար կազմակերպել։ Պետկարտուղար Մայք Փամպեոն ասել է, որ Ամերիկան քննարկում է չինական սոցիալական ցանցերի, այդ թվում TikTok-ի համար արգելքի սահմանման հնարավորությունը, փոխանցում է Reuters-ը։ Ես չեմ ուզում առաջ անցնել նախագահից, բայց սա այն է, ինչ մենք քննարկում ենք, ասել է Փամպեոն Fox News-ին։ Օրենսդիրները ավելի վաղ մտահոգություն էին հայտնել այն կապակցությամբ, թե ինչպես է TikTok-ը մշակում օգտատերերի տվյալները։ Մասնավորապես նրանք անհանգստացած են Չինաստանի օրենքներով, որոնք տեղական ընկերություններից պարտավորեցնում են համագործակցել Չինաստանի հետախուզական ծառայությունների հետ։ Փամպեոյի հայտարարությունը համաշխարհային խոշորագույն տնտեսությունների միջև արճակատման շարունակությունն է, որը սկսվել էր գրեթե 2 տարի առաջ առևտրային պատերազմով և սրվել էր Չինաստանի իշխանությունների գործողություններով Հոնկոնգում և կորոնավիրուսի բռնկմամբ։ Ամերիկայում մահացության մակարդակը նվազել է գրեթե 40%-ով։ COVID-19-ից մահացության մակարդակը Միացյալ Նահանգներում նվազել է 39%-ով։ Այս մասին հաղորդել է նախագահ Դոնալդ Թրամփը Twitter-ի իր էջում։ Թրամփը նշել է, որ թեստավորման ամերիկյան ծրագիրը շարունակում է առաջատարը մնալ աշխարհում։ Ըստ նրա, Ամերիկայում կորոնավիրուսից մահացությունը գրեթե ամենացածր մակարդակի վրա է աշխարհում։ Ներկայումս երկրում մահացությունների թիվը 10 անգամ նվազել է համաճարակի գագաթնակետի համեմատ, ասում է նախագահը։ COVID-19-ից մահացության մակարդակի զգալի նվազումը հնարավոր է դարձել հայդրոքսիքլորոքինով բուժման շնորհիվ, ասել է Թրամփը, հիմնվելով Հենրի Ֆորդի առողջապահական կազմակերպության ուսումնասիրության վրա։ Ջան Հապկինսի համալսարանի տվյալներով Ամերիկայում 3,097,084 հաստատված դեպք կա։ Այստեղ մահացածների թիվը 133,972-ն է, ամենաշատ վարակվածները Նյու Յորքում են 423,493 մարդ, իսկ զոհերի թիվը հասել է 32,292-ի, Կալիֆորնիայում վարակված է 287,514 մարդ, զոհվել է 6,563-ը։ Լոս Անջելես քաունթիի առողջապահական վարչության վերջին տվյալների համաձայն, քաունթիում արձանագրվել է վարակման 120,539 դեպք, Լոս Անջելես քաղաքում 51,287 դեպք է հայտնաբերվել, հիվանդանոցներում են 8,887 անձինք։ Գլենդելում վերջին տվյալներով հայտնաբերվել է վարակման 1,593 դեպք։ Գլխավոր վարակաբան Էնթոնի Ֆաուչին հայտարարել է, որ երկրում համաճարակաբանական վիճակը բարվոք չէ, նոր դեպքերի և հոսպիտալացումների աճով պայմանավորված։ Մասնագետը նշել է, որ Ամերիկան խրված է առաջին ալիքի մեջ, քանի որ ի տարբերություն եվրոպական և ասիական մի շարք երկրների երբեք լուրջ չի վերաբերվել կորոնավիրուսային բռնկումներին։ Նոր դեպքերի թվի աճ է գրանցվել 39 նահանգներում։ Բազմաթիվ նահանգների իշխանություններ կրկին սահմանափակել են ակումբների, ռեստորանների և բարերի աշխատանքը։ Վարակի տարածումից մինչ օրս գրանցված դեպքերի և մահվան թվով Ամերիկան շարունակում է մնալ աշխարհում առաջինը։ Դոնալդ Թրամփի վարչակազմը հնգամյա պայմանագիր է կնքել Oculus VR-ի հիմնադիր Palmer Luckey-ի նոր Angel Industries ընկերության հետ, ով փաստացի հեռացվել էր աշխատանքից Facebook-ից Թրամփի նկատմամբ իր համակրանքի համար։ Համագործակցությունը Մեքսիկայի և Միացյալ Նահանգների միջև վիրտուալ պատի ստեղծման կհանգեցնի, որը սահմանը հատելու ապօրինի փորձերը կկանխվի արհեստական ինտելեկտի օգնությամբ։
Angel Industries-ը մինչև 2022 թվականը հսկման 200 խելացի կայան կտեղադրի սահմանի երկայնքով։ Դրանց կառուցվածքը արտաքինից բավականին պարզ է։ Յուրաքանչյուր աշտարակի հիմքում երկու մեծ արևային վահանակ է, որոնց էներգիան բավարար է աշտարակի ամբողջ սարքավորման շուրջօրյա շահագործման համար։ 10 մետրանոց աշտարակի վերևում ցուցիչներ, տեսախցիկներ և ալեհավակներ են տեղադրված։ Զամանը հատելու պահին կենթանիներին, տրանսպորտային միջոցներին և մարդկանց հետևելու համար։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատում դեմոկրատները քննարկման են ներկայացրել օրինագիծ, որը արգելում է բյուջետային միջոցների օգտագործումը երկրում նոր միջուկային փորձարկումներ կատարելու համար։ Այդ մասին հայտնել է Նևադայի նահանգից կոնգրեսական Դինա Թայթասը, որն այդ նախաձեռնության հեղինակներից մեկն է։ 2021 թվականին էներգետիկայի ոլորտում ծախսերի մասին օրինագիծը, որը առաջարկվել է բյուջետային հատկացումների կոմիտեում, նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմին թույլ չի տա միջոցներն օգտագործել միջուկային փորձարկումներ կատարելու կամ ցանկացած զորության միջուկային պայթուններով փորձարկումներ նախապատրաստելու համար։ Հուլիսի սկզբին օրինագիծը ներկայացրել է Մասաչուսեթսի նահանգից դեմոկրատ սենատոր Էդվարդ Մարքին ավելի քան 10 կուսակիցների հետ։ Իշխանությունները քննարկում են 1992 թվականից ի վեր առաջին միջուկային փորձարկում իրականացնելու հնարավորությունը։ Կոնգրեսը ստացել է նախագահ Դոնալդ Թրամփի ծանուցում այն մասին, որ Միացյալ Նահանգները պաշտոնապես դուրս է եկել առողջապահության համաշխարհային կազմակերպությունից։ Այս մասին հայտնել է դեմոկրատ սենատոր Ռոբերտ Մենենդեսը։ Նախագահ Դոնալդ Թրամփը ավելի վաղ հայտարարել էր, որ երկիրը խզում է բոլոր կապերը առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ, այդ թվում կառույցի ֆինանսավորումը։ Որպես պատճառ Թրամփը նշում էր այն, որ կազմակերպությունը հրաժարվել է իրականացնել բարեփոխումներ, որոնք առաջարկում էին Միացյալ Նահանգները։ Փոխարենը Թրամփի առողջապահության համաշխարհային կազմակերպությանն ուղված ֆինանսական միջոցները Միացյալ Նահանգները այլ տարբերակով կուղղի ամբողջ աշխարհին առողջապահական հրատապ խնդիրների լուծման համար։ Նա նաև ավելի վաղ մեղադրել էր առողջապահության համաշխարհային կազմակերպությանը Չինաստանի օգտին գործելու և կորոնավիրուսի համաճարակի մասին բավարար տեղեկություններ աշխարհին չտրամադրելու համար։ Նյու Յորքի նահանգապետը դիմել է Թրամփին։ Նյու Յորքի նահանգապետ Անդրու Քուոմոն կրկին դիմում է Դոնալդ Թրամփին, կոչանելով հանդես չգալ այնպիսի հայտարարություններով, որոնք կարող են ամերիկյան հանրության մոտ տպավորություն ստեղծել, թե կորոնավիրուսի համաճարակը այնքան էլ լուրջ խնդիր չէ։ «Պարոն նախագահ, ձեզանից ընդհանրը մի պարզ բան է պահանջվում. Խոստովանեք ամերիկյան ժողովրդին, որ COVID-19-ը գոյություն ունի և դա լուրջ խնդիր է. Այս համաճարակը կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ մենք բոլորս չենք ընդունել այդ փաստը և չենք արել վիրուսին հակազդելու համար անհրաժեշտ քայլերի մեր չափաբաժինը», հայտարարել է Նյու Յորքի նահանգապետը, տարակուսելով, որ Սպիտակ տան ղեկավարը շարունակում է համառորեն հրաժարվել դիմակ կրելուց։ Ինչպես կարող է դա քաղաքական հայտարարություն հանդիսանալ։ Դիմակ կրելը բանականության հարց է։ Ես ցանկանում եմ, որ նախագահը սկսի մեկ շատ պարզ ազդակ ուղարկել ամերիկյան հանրությանը. «Դիմակ կրեք»։ Դոնալդ Թրամփը կրկին քննադատության թիրախ դարձավ հանգստյան օրերին, հնչեցրած հայտարարություններից հետո անկախության օրվան նվիրված տոնակատարությունների ժամանակ հայտարարել էր, թե COVID-19 դեպքերի 99%-ը վարակվածների առողջության համար որևէ վտանգ չի ներկայացնում։ Թրամփի այս հայտարարությունը հնչեց Միացյալ Նահանգներում կորոնավիրուս դեպքերի կտրուկ աճի ֆոնին, երկրի 50 նահանգներից 38-ում վարակվածների թիվը շարունակում է աճել։ Առավել ծանր կացությունը երկրի հարավային նահանգներում՝ Ֆլորիդայում, Թեքսասում և Կալիֆոռնիայում։ Կալիֆոռնիայի ծովային կորպուսի ռազմակայանում զինված տղամարդը կրակ է բացել դեպքը տեղի ունեցել այսօր առավոտյան ժամը 6:30-ի սահմաններում։ Լոս Անջելեսից 125 մղոն հեռավորության վրա գտնվող 29 Palms ռազմակայանում։ Ռազմական ոստիկանությունը շրջափակել է տարածքը, ավելի ուշ մեկ մարդ հանձնվել է իրավապահներին։ Նա հրազենային վնասվածքներ է ունեցել և տեղափոխվել հիվանդանոց։ Այլ տուժածների մասին չի հաղորդվում, միջադեպի կապակցությամբ քննություն է ընթանում։ Ռազմակայանը ծովային հետևակի խոշորագույն կայանն է, գտնվում է Մոհավի անապատում։ Մեկ մարդ սպանվել է, մյուսն էլ լրջորեն վիրավորվել Culver City գլխավոր խաչմերուկին տեղի ունեցած
Խոշոր վթարի հետևանքով դեպքը տեղի ունեցել այսօր առավոտյան ժամը 5:20-ի սահմաններում Սփուլվեդա բուլվարդի և Սենտինելա ավենյուի հատման կետում։ Ժամանած հրշեջները մի մեքենան գտել են կողաշրջված, մյուսն էլ բոցերի մեջ։ Այրվող մեքենայից դուրս են բերել մեկ մարդու, փորձել բուժօգնություն ցուցաբերել, բայց նա արդեն մահացած է եղել։ Մեքենայի մեկ այլ ուղևորի ավելի վաղ դուրս են բերել պատահական անցորդները, նրան լուրջ վնասվածներով տեղափոխել են հիվանդանոց։ Բժիշկները կարծում են, որ նա կապակինվի, վթարի պատճառները պարզելու համար քննություն են ընթանում, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի նախկին անդամ Մայքլ Ինգլենդերը դատարանում գործարքի է գնացել արդարադատության հետ ու համաձայնել ընդունել իրեն մեկ դրվագով առաջադրված մեղադրանքը կոռուպցիայի մեջ։ Նա նաև խոստովանել է, որ խոչընդոտել է դաշնային քննիչների աշխատանքը, որպեսզի նրանք տեղեկություններ չստանան մի գործարարից իրաջակցության համար ստացած կաշառքի վերաբերյալ։ Ինգլենդերը գործարքի գնալու պատրաստակամության մասին հայտնել էր դեռ 4 ամիս առաջ, ընդունելով, որ կանխիկ գումար և նվերներ է ստացել, ապա փորձել է ստել քննիչներին։ Քաղաքորդի նախկին անդամը Լաս Վեգասում և Palm Springs-ում իր հաճույքների համար առանձին գումարներ էր ստացել շինարարական պայմանագրերի համար գործարարին աջակցելու համար։ Նրա դեմ քննությունը սկսել էին 2017 թվականին, երբ հետաքննությունների դաշնային բյուրոն քննություն էր սկսել խորհրդի մեկ այլ անդամ Հոզե Հիզարի և նրա օգնական Ջորջ Էսպարազայի դեմ։ Նոր զարգացումներ Սպիտակ տան խոսնակի հայտարարությունից։ Տասնամյակներ շարունակ խուսանավելուց և զանազան եզրույթներ գործածելուց հետո Սպիտակ տան խոսնակն արտաբերել է հայոց ցեղասպանության արտահայտությունը, խոսելով նահանգներում վանդալիզմի զոհ դարձած և պղծված հուշարձանների մասին։ Քեյլի Մքենինին ի թիվս այլ օրինակների վկայաբերել է նաև Դենվերի հայոց ցեղասպանության հուշահամալիրը, որը հարձակման էր ենթարկվել մի քանի շաբաթ առաջ ռասայական խտրականության դեմ ցույցերի ժամանակ։ Երբ պղծվում է հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրը, որը ոգեկոչում է մարդկության դեմ կատարած բոլոր հանցագործությունների, այդ թվում ստրկության զոհերի հիշատակը, գործ ունենք գիտակցության և պատմական գիտելիքի պակասի հետ, ասել է Սպիտակ տան խոսնակը։ Ամերիկյան լրատվամիջոցներն այս խոսքերին կայծակնային արագությամբ են արձագանքել։ Սպիտակ տունը վերջապես գուցե ոչ միտումնավոր վկայաբերեց հայոց ցեղասպանությունը, գրել է The Washington Post-ը շարունակելով։ Վարչակազմը թերևս կպնդի, թե խոսնակը պարզապես հուշարձանը կոչել է իր անունով, բայց նույնիսկ դա տևական արգելված էր Սպիտակ տանը։ Ամերիկահայ կազմակերպությունները շտապել են ողջունել վարչակազմի այս քայլը։ Ամերիկան մեկ այլ պարբերական Business Insider-ը Պետ Դեպարտամենտից հետաքրքրվել է, արդյոք Սպիտակ տան խոսնակի հայտարարությունը նշանակում է, թե Դոնալդ Թրամփի վարչակազմն այլևս ճանաչում է հայոց ցեղասպանությունը։ Պետ Դեպարտամենտը հորդորել է պատասխանը ստանալ Սպիտակ տան խոսնակից։ Վերջինս դեռ չի արձագանքել մեր հարցմանը, հաղորդում է Business Insider-ը։ Հավելելով, 3 մեկնաբանություններից հրաժարվել է նաև Վաշինգտոնում Թուրքիայի դեսպանատունը։ Թուրքիան ևս արձագանքել է Սպիտակ տան մամուլի քարտուղարին։ Մենք կարծում ենք, որ մամուլի քարտուղարի խոսքերը լեզվի անհաջող սայթակում էին։ Ցանկացած պարագայում նման ձևակերպումներն անթույլատրելի են։ Հայաստանի արտգործնախարարությունը դեռ լռում է այս հարցով։ Այժմ գովաստ մեր եթերում։ Non-attorney spokesperson. This is a paid advertisement for legal services sponsored by Nightline Legal. Cases assigned on a random basis to participating law firms. Attention e-cigarette users. The use of e-cigarette vaping devices such as Juul has been linked to serious health effects, especially in teens and young adults. If you or your child used a vaping device and suffered lung damage, seizures, nicotine poisoning, addiction, or any other serious health problem, you may be entitled to financial compensation. Call 1-800-498-0115. That's 1-800-498-0115. Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Չուկո ջան, ո՞նց ես։
դու ո՞նց պտիլն է մեջ ջան։ Շաքարը ճնշումը զենքանա բարձած է, ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպե ջան, սկորը դեսքան ցածր է, որ սկորը բարձանա ճնշումն էլ, շաքարն էլ ամենը տեղ գտա։ Հան շեֆ ջան, ինչ ասին։ Այդ տղա բարձումա ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։ Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան եւ Էդը։ Նրանք են կրեդիտի վարպետը։ Շեֆ ջան, արդեն լեզվիդ ես տալի։ Քշի հա։ Մյա դել կլասիկ երաժշտություն դիր, թող սկորս վայելեմ։ Trimax Credit Repair. Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 349-ով, հասնելով 29285-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 12 դեպք։ Հաղորդում է առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնը։ Այսօր ժամը 11-ի սահմաններում կենտրոնի կայքում հրապարակված տվյալների համաձայն հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 605-ով եւ հասել 16907-ի։ Ըստ նույն աղբյուրի իրականացվել է 1273 թեստավորում, ընդհանուր թիվը հասավ 125088-ի։ Մահվան դեպքերի վերաբերյալ առողջապահության նախարարությունը հայտնում է, թե բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 5 դեպք, երբ հիվանդների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասավ 503-ի, եւս 164 վարակակիր ըստ առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 11711 մարդ։ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով դատավարությունը այսօր թեժ է անցել։ Դատախազները միջնորդել էին դատարանին սահմանափակել Քոչարյանի պաշտպանների միջնորդությունները ներկայացնելու իրավունքը։ Երկրորդ նախագահի պաշտպաններին վրդովեցրել էր միջնորդության անարգալից բովանդակությունը։ Պաշտպաններից Հայկ Ալումյանը նկատեց, որ դատարանը անգործության է մատնվել եւ չի արձագանքում, երբ մեղադրող կողմը անհարգալից վերաբերմունք է դրսևորում դատարանի նկատմամբ։ Դատավոր Աննա Դանիբեկյանը մերժել է դատախազության միջնորդությունը։ Վերաքննիչ քրեական դատարանը ավարտել է ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի գործով նրա պաշտպանների եւ դատախազության բողոքների քննությունը։ Դատարանը հերացել է խորհրդակցական սենյակ որոշումը կհրապարակի վաղը։ Նշենք, որ Գագիկ Ծառուկյանը չէր ներկայացել դատարան, քանի որ վարակված է կորոնավիրուսով։ Դատարանը բավարարել է ազգային անվտանգության ծառայության միջնորդությունը եւ 2 ամսով կալանավորել Ծառուկյան խմբակցության նախկին պատգամավոր Վանիկ Ասատրյանին։ Ասատրյանին մեղադրանք է առաջադրվել 2017 թվականի խորհրդանական ընտրություններին ընտրակաշարք բաժանելու գործով, որով նաև Գագիկ Ծառուկյանն է անցնում։ 64-ամյա Վանիկ Ասատրյանը պատգամավոր էր ընտրվել Ծառուկյան դաշինքի տարածքային ցուցակով, եղել է Սպիտակի քաղաքապետ Լորո Փոխմարսպետ։ Այս գործով կալանավորված է նաև Բարգավաճ Հայաստան խմբակցության նախկին պատգամավոր Աբրահամ Մանուկյանը։ Արման Բաբաջանյանը ակցիա է արել նախագահականի մոտ։ Անկախ պատգամավոր Հանուն Հանրապետության նախաձեռնության անդամ Արման Բաբաջանյանը նախագահ Արմեն Սարգսյանին կոչ է անում ակտիվ միջոցներ ձեռնարկել հանգուցալուծելու սահմանադրական դատարանի ճգնաժամը։ Պատգամավորն այսօր Բաղրամյան 26-ի առջև համակիրների հետ հայտարարեց, թե չստորագրելով սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխությունը, Արմեն Սարգսյանն արգելակել է գործընթացը։ Կասկածներ կան, որ այս քայլը կարող է քաղաքական հիմքեր ունենալ, որովհետև խցանումը ըստ էության եղել է նախագահի կողմից։ Այս գործընթացը
ընդունվեցին։ Եթե նա որոշել է փաթեթը չուղարկել սահմանադրական դատարան, մինչև 21 օրյա սահմանված ժամկետը կարող է ազդարարել, որ սկսում է գործընթաց սահմանադրական դատարանի թափուր տեղի համար դատավորի թեկնածուների առաջադրման, նշեց Բաբաջանյանը։ Սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխություններով սահմանվել է նոր դատավորների ընտրության կարգը, ինչպես նաև դատարանի պաշտոնանք արված անդամների թոշակի հարցը։ Նախագահը սակայն չի ստորագրել օրենքը։ Եթե 21 օրյա ժամկետում նա օրենքը չուղարկի սահմանադրական դատարան, ապա այն ուժի մեջ կմտնի ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի ստորագրությամբ։ Հետո նորմիայն կառավարությունը, նախագահը և դատավորների ընդհանուր ժողովը հերթով կառաջադրեն թեկնածուներ, որոնց կհաստատի կամ կմերժի խորհրդարանը։ Դա չափազանց կարևոր գործընթաց է լինելու սահմանադրական դատարանի ճգնաժամից դուրս բերելու տեսանկյունից, և դրա վերջնական նպատակը պետք է լինի այդ ճգնաժամի ամբողջական հաղթահարումը։ Սահմանադրական դատարանի նոր դատավորների ընտրության գործընթացը լինելու է խիստ չափազանց դժվար, քանի որ իրապես անկախ և անաչառ սահմանադրական դատարան ունենալու համար մեզ անհրաժեշտ են մասնագիտական և բարոյական բարձր, բացառիկ հատկանիշներ ունեցող նոր դատավորներ։ Հետևաբար կոչ ենք անում ձեզ, պարոն նախագահ, օր առաջ հայտարարել թեկնածուների ընտրության գործընթացի մեկնարկի մասին, հայտարարեց Արման Բաբաջանյանը։ Նրա կարծիքով նախագահ Սարգսյանի պասիվությունն այս ընթացքում կասկածներ է հարուցում։ Չեխիայում երկու ուղևորատար գնացքի բախման հետևանքով կան զոհեր և մոտ 3 տասնյակ վիրավորներ։ Վթարը տեղի ունեցել տեղական ժամանակով ցերեկվա ժամը 3-ին Կարլովի վարի մերձակայքում գտնվող Բեռնին գյուղի տարածքում։ Գնացները բախվել են նույն երկաթուղային գծում։ Զոհերի մասին տեղեկատվությունները տարբեր են։ Չեխական հեռուստատեսությունը, վկայակոչելով փրկարարներին, հայտնել է, որ առնվազն 3 մարդ է զոհվել։ Փրկարարների և հրշեջների համատեղ կորպուսի ներկայացուցիչ Մարտին Կասալոն նշել է 2 զոհի մասին։ Ըստ նախնական տեղեկությունների, տուժել են մոտ 30 մարդ, ոմանք լուրջ, դեպքի վարշտաբոկնության ուղղաթիռ է ուղարկվել։ Բրազիլիայի նախագահ Ժայր Բոլսոնարոն, ով հերքում էր COVID-19-ի վտանգավորությունը, վարակվել է կորոնավիրուսով։ Բոլսոնարոն հայտարարել է, թե իրեն լավ է զգում և ունի միայն թեթև ախտանշաններ։ Չնայած նրան, որ Բրազիլիան երկրորդն է աշխարհում վարակակիրների և մահացածների թվով, Բոլսոնարոն հրաժարվում է խիստ սահմանափակումներից։ 3 նա արգելափակել է օրենքը, որը պարտադիր էր դարձնում դիմակները մարդաշատ վայրերում։ Անցած 1 օրում Բրազիլիայում հայտնաբերվել է 21.500 նոր դեպք։ Ընդհանուր ցուցանիշն անցել է 1.674.000-ը, մահացել է ավելի քան 66.000 մարդ։ Ադրբեջանում նոր զարգացումներ են սկսվել։ Դիտենք Դավիթ Ղուղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Երորյա լրությունից հետո Ադրբեջանի պետանվտանգության ծառայությունը հանրությանը ներկայացրեց երկրի արտաքին գործերի նախարարությունում հուլիսի 3-ին իրականացված հատուկ գործողության մանրամասները։ YouTube-ի իրալիքում դիվանագիտական գերտեսչություններում իրականացված խուզարկություններն ու բարձրաստիճան պաշտոնյաների ձերբակալությունները պատկերող մի տեսանյութ հրապարակելով։ 6 րոպեանոց այս տեսագրությունից պարզ է դառնում, որ Ադրբեջանի պետանվտանգության ծառայության աշխատակիցները արտաքին գործերի նախարարության մի շարք ղեկավարների անօրինական տնտեսական գործունեություն ծավալելու մեջ են կասկածվում։ Պետ անվտանգության ծառայության հաղորդագրության համաձայն, ուրբաթորյա գործողության ընթացքում ձերբակալվածների թվում էին արտգործնախարարության տնտեսական բլոկի ղեկավարները, մասնավորաբար նախարարության գործերի կառավարիչ Ֆահրատ Մոլազադեն և նրա ղեկավարած կառույցի տնտեսական բաժնի ղեկավար Սալիմ Ալիզադեն։ Նույն աղբյուրի փոխանցմամբ ձերբակալվածների թվում է նաև Ադրբեջանի արտգործնախարարության հյուպատոսական վարչության ղեկավարներից մեկը Նուրուփաշա Աբդուլաևը։ Դատելով Ադրբեջանի պետանվտանգության ծառայության հրապարակած տվյալներից, երկրի դիվանագիտական գերտեսչության ներսում ծագած կոռուպցիոն սկանդալի առանցքային դերակատարը նախարարության գործերի կառավարիչ Ֆարհադ Մոլազադեն է։ Արտգործնախարար Էլմար Մամեդիարովի մոտիկ ընկերը հանդիսացող Մոլազադեն, որն այս պաշտոնում նշանակվել է դեռ 16 տարի առաջ, 2004 թվականին, զբաղեցնում էր նաև գերտեսչության կազմում գործող մրցութային հանձնաժողովի ղեկավարի պաշտոնը։ Հենց այս հանձնաժողովն էր, որ ընտրում էր այն ընկերությունները, որոնք պետք է տարբեր ոլորտներում ծառայություններ մատուցեին նախարարությանը։
դիզայնից միջև աղբահանություն։ Ադրբեջանի պետ անվտանգության ծառայության պնդմամբ, սակայն, Մոլազադեի կողմից կազմակերպված մրցույթները հիմնականում ձևական բնույթ էին կրում, իսկ դրանցում հաղթած ընկերությունները մատուցած ծառայությունների դիմաց ստացած միջոցների մի մասը, այսպես կոչված ատկատի տեսքով փոխանցվում էին Մոլազադեի և նրա մերձավորների բանկային հաշվեհամարներին։ Քանի որ Միացյալ Նահանգները արագացնում են կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի որոնումը, լարվածություն է առաջացել կառավարական գիտնականների և առաջատար մշակողներից մեկին Նուբա Ռաֆեյանի Moderna Incorporated ընկերության միջև։ Դաշնային կառավարությունը աջակցում է Moderna Incorporated-ի պատվաստանյութի նախագծին, տրամադրելով գրեթե $500 միլիարդ, սակայն ընկերությունը վիճել է կառավարական գիտնականների հետ, հետաձգել է թեստային արձանագրությունների տրամադրումը և հրաժարվել է փորձագիտական խորհրդատվություններից, թե ինչպես անցկացնել հետազոտությունը, տեղեկացնում են նախագծին ծանոթ 3 աղբյուրներ։ Նրանք հայտնում են, թե լարվածությունը, որի մասին նախկինում չէին հայտնում, հանգեցրել է նրան, որ պատվաստանյութի փորձարկումների մեկնարկը ավելի քան 2 շաբաթով հետաձգվել է։ Amazon ընկերության բաժնետոմսերը, որոնք պատկանում են աշխարհի ամենահարուստ մարդուն միլիարդատեր Ջեֆ Բեյզոսին, աճել են ռեկորդային ցուցանիշներով։ Այդ մասին են վկայում Nasdaq բորսայի տվյալները։ Նախորդային ընկերության արժեթղթերի գինը առաջին անգամ հատել է $3,000 սահմանը, հասնելով $3,029. Amazon-ի կապիտալիզացիան հասել է 1.5 տրիլիոնի։ Ուլիսին Բեյզոսի կարողությունը աճել է, հասնելով $172 միլիարդ։ Ըստ Bloomberg Billionaires Index տվյալների, սա Բեյզոսի անձնական ռեկորդն է։ Նրա կապիտալը այդպիսի չափերի չի եղել անգամ նախքան 2019-ի ամուսնալուծությունը և գույքի բաժանումը։ Կորոնավիրուսի վիճակն աշխարհում։ Աշխարհում նոր տիպի կորոնավիրուսային վարակի հաստատված դեպքերի թիվն անցել է 11.948.000-ը, մահացածների թիվն անցել է 546.000-ը, ապաքինվել է ավելի քան 6.849.000 մարդ։ Առաջին տեղում Ամերիկան է, իսկ երկրորդ տեղում Բրազիլիան, որտեղ հաստատված դեպքերի թիվը հասել է 1.674.655-ի, մահացածներինը 66.868-ի։ Շրջանցելով Ռուսաստանին, վարակվածների թվով երրորդ տեղում է հայտնվել Հնդկաստանը։ Այստեղ ընդհանուր դեպքերի թիվը 743.481-ն է, մահերինը 20.653-ը, չորրորդ տեղում է Ռուսաստանը, որտեղ ընդհանուր առմամբ կորոնավիրուսով վարակվել է 694.230 մարդ, այստեղ վերջին մեկ օրում գրանցվել է 6.368 նոր դեպք։ Երկրում վարակի հետևանքով մահացել է 10.494 մարդ։ Վարակվածների թվով հաջորդ տեղում Պերուն է, որը շրջանցել է Իսպանիային։ Պերուն առանձնանում է 309.278 ընդհանուր դեպքով։ Վարակի հետևանքով այստեղ մահացել է 10.952 մարդ։ Տասնյակում հայտնվել է Մեքսիկան, վարակվածների թվով զբաղեցնելով 9-րդ տեղը։ Մեքսիկայում հաստատված դեպքերի թիվը 268.008-ն է, մահերինը 32.014-ը։ Տասնյակը եզրափակում է Իրանը, որտեղ առկա է 245.688 հաստատված դեպք, 11.931 մահ։ Եթերում MJ News-ն էր, ամենայն բարիք և հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։